Հարգելի դիտողներ, մենք գտնվում ենք աշխարհի ամենասիրուն, ամենագեղեցիկ քաղաքներից մեկում, Կրակովում, եւ իզուր չէ, որ Կրակովին անվանում են նաեւ սլավոնական Հռոմ։ Պայմանավորված իր գեղատեսիլ անկյուններով, հուշարձաններով, շենք-շինություններով, շատրվաններով եւ այլն եւ այլն։ Կրակովը համարվում է Պոլշայի, Լեհաստանի երկրորդ քաղաքը եւ 6 դար եղել է մայրաքաղաք։ Այժմ այն ՅՈՒՆԵՍԿՕ-ի հսկողության տակ է, գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի արժեքների, դուք մի քիչ հետո կհամոզվեք։ Ինչ վերաբերվում է քաղաքի անվանը, ասեմ, որ անունը ծագել է հիմք ընդունելով հետեւյալ լեգենդը։ Այս տարածքում ապրել է դրակոնը, վիշապը, եւ թագավոր Կրակը հաղթալով այդ վիշապին իր անունն է դրել այս տարածքի վրա եւ մինչ այժմ այն կոչվում է Կրակով անունով։ Արցոք տվելով նաեւ ասեմ, որ այսօր զադիկ է Կրակովում, բոլոր տուրիստները մեծ շուկով, մեծ ցնծությամբ տոնում են այն։ Ամենուրեք տոնական տրամադրություն է Կրակովում, երգեր, պարեր, հումոր, ֆոլկլոր, նացիոնալնի իրանց հագուստներով, հայտնի են, որ Պոլշայում աղջիկները աչքի են ընկնում իրանց առանձնահատուկ սիրունությամբ, բաց մաշկով եւ այլն, աչքերի գույնով, մի խոսքով։ Այստեղ հենա տոնակատարություն է, քաղաքապետարանի վարչակազմը շնորհավորում է բոլորին։ Հավելեմ, որ մենք գտնվում ենք շուկայի հրապարակում, նույնպես ամենակենտրոնական մասում, սա Tower-ն է, այսինքն բանն է, դիտակետն է, ամենաբարձր շինություններից մեկը։ Ամենուրեք տուրիստներ են, եւ այս քաղաքը ունի նաեւ հետեւյալ անունը, այն քաղաքին անվանում են Մոգական եւ առեղծվածային քաղաք։ Իրանց նացիոնալնի ուտեստներով Հիմա գնանք իրանց նացիոնալնի կուխնյան ես ներկայացնեմ, իրենց տարատեսակ սուպերով եւ այլն։ Կրկին անգամ հիշեցնեմ, որ դրակոնը համարվում է Կրակովի խորհրդանիշ եւ ամենուրեք դրակոնի նկարներ են, ամենուրեք կարող եք տեսնել վիշապին եւ այլն։ Այժմ մենք մոտենում ենք traditional քիչ կուխնյային։ Ահա, այստեղ Gam կաֆե անի օսա տղատամի։ գուլյաշը, բիգոսը, ժուրեկը, սնկով ճաշը եւ այլ, ասենք, ճաշատեսակներ։ Այստեղ են նաև մսային տեսակները։ Այս խոզա ինքը, այս շնիցելներն է իրանց։ Սա էլ բանն էր, կուխնյան էր։ Հիմա մի քիչ ծանոթանանք պատմական օբյեկտներին կենտրոնի։ Սա թագավորի հանգստավայրից մեկն է, ամենակենտրոնական մասում է գտնվում եւ կոչվում է Cloth Hall։ Սա բանն է, դիտակետն է եւ սյունն է, որտեղ է կայված է նաեւ ժամացույցը, հա, եւ կոչվում է Town Hall Tower։ Ձախ կողմում Saint Mary եկեղեցին է։ Այժմ դուրս գանք մյուս հրապարակ։ Ահա դուք տեսնում եք Կրակով թագավորին, նա է հաղթել վիշապին եւ իր անունով է, ոնց որ ասած, քաղաքը ստացել անունը։
Մենք կրկին գտնվում ենք այս մարքեթ հրապարակում, կռակվի, արդեն քիչ ասած առաջ ասացի սա Սուրբ Մերին է։ Տեսնում եք բազմաթիվ բաներ, թռչուններ, ծառ, ձևավորված նացիոնալն է իրանց ադատներով նկարվում են տուրիստները։ Քիչ այն կողմ կտեսնեք եկեղեցի, կոչվում է Սուրբ Ադալբերտ եկեղեցի, այ հեռվում։ Իսկ այս ամառային պալատում ամենուրեք վաճառքի կենտրոն է, վաճառում են տարբեր սուվենիրներ եւ ինչպես վերևում կաֆե է, այնպես էլ ներքևում նույնպես համարվում է առևտրի կենտրոն։ Այս ճանապարհը արդեն տանում է ամրոց, Թագավորի ամրոց, Թագավորի ամրոցի նկարները արդեն տեղադրված կլինի իմ կայքում, որը որ արդեն կարող եք տեսնել։ Այսքանով ավարտենք մեր փոքրիկ տեսանյութը, կապի դուրս կգանք քիչ հետո։ Շնորհակալություն։